Kanını konuşmak. Իմ բերանը ասանը տիրոջ օրությունը խոսի թող որ քո բերան խոսի Այսօր մենք հավաքվել ենք միացնենք դիր սա գիտորիա Ասո օրնալ Քրիստոսի հայ ոչ մեն ամեն քեոր օրտություններով քրիստոսին ելիքուրիս վեղբարություն համարված ակսով Քրիստոսից օրտություն ման Քրիստոսի մեջ մեր կա պատած դասիա գրել է տենք որ թեմա հավատքի մաս դեն ինչ ան կարոզե Աստուն չճել աշխարհ կարծիք Ավելի մանրա կարևոր է եթե դատել եք ազմի նայել ավա ազմից աշխատում ենք մեր կետ աստծո խոսքը լսել խոսքի ման դուր գալիս աստծո բանից այլ շատ անգամ քել ես պատկը դու շատ անգամներ կերակ հավատքը եթե նկատ քո հավատքը գնելու ստացվել եւ մտածել են դե հավատքը հավատքը էլ այդպես Հիսուսը խոսում էր հավատքի չափի մասին գիտեմ մա դա շատ ման փոշ ուղղադ հավատքի մեծ Հիսուս ցույց էր հավատքը գործել գնացել է համար աղոթել բժշկ
որ դու մտածել ես ություններ պատ Անել իսան հավատության կա որ աշակերտները չկարացին դևը հանեն երբ որ հարցրին բա ինչի մենք չկարացինք ասես հավատության պատճառով նի հրաշ հրաշք սրանք տարբեր անհավատություն աստծո հավատքի բացակայությունը եկեք որ ես կասեմ հավատ մենք նկատենք աստծո հավատքը մարկոս խոսքի Աչի հայացքի սաթե հավատություն հավ կամ հավատացող կամ անհավատ հավատացող նա է ով հավատում է անհավատացող չի հավատում բայց սա իրականում այսպես չի սուրգրային կոնտեքստում ես այս փոթլա տարնակ սելի քուրի եղբայր չի միտք է հավատություն սա արդի հիմնա Selof dume mi hat hat geluk an 24 na kal marzanats diva i di tardi hayre hisusin as havamem te ին հավատության հիմա ստացվում է ոնց մի հավատում ես թե չես հավատում ամեն ինչ ագրվա հավատում Տեր եթե կա համար Իման հավատություն մտնում ես միտքը անհավատություն այս կանել չի աղբեր բաց աստծո խոսքը տարակասում է թուղթն այս սելը ռոմեների եթե չեմ 4-րդ գլխում ագրված ինչ հարոտ եթե չուղ հավատք լսելուցա սելը եւ հավատք ամեն հավատք ելնել այստեղ ուշադիր խնդրի հավատք վավորվում քո անձնակազմի վրա անգամ եթե քիչ հավատք Համենայն դեպս, որ իր երեխուն բերել էր Հիսուսի մոտ, որ իր երիտասարդ որդուն բերել էր Հիսուսի մոտ, այդքան հավատք ուներ։ Եվ Հիսուսը այս առումով ասում է, եթե մանանեխի հատի չափ հավատք ունենաք,
Նայեք, բերելեր աշակեր, տեսեք ինչքան մեծ հավատք ուներ ես մարդ իրականը։ Ստեղ կարթացողը, մի ամիտ կարթացողը կարող է մտածի իսկապես ես մարդ ինչ անհավատ էր, բայց ես հիմա տեսեք ոնց եմ ներկայացնում ես իրավիճակը։ Ես մարդը այնքան որ բերել էր աշակերտների մոտ, Հիսուսի էլ չէր տարել։ Մտածել էր բավարար անգամ աշակերտները հանեն, աշակերտներն էլ կարող են հանել։ Բայց ասում ես բերեցի աշակերտների մոտ, կարողացան հանել Դևը։ Եվ հետո բերեցի քո մոտ։ Այս հիասթափությունը, սիրելին, լսեք ուշադիր։ Եթե աշակերտները չկարողացան հանել, պետք է որ այս մարդը հուսահատվեր, հուսալքվեր, հիասթափվեր և գնալ իր դարդով տապակվելու։ Բայց այնքան մեծ հավատք ուներ այս մարդը, որ առաջի անհաջողությունից հետո հաջորդ քայլն արեց, բերեց Հիսուսի մոտ։ Բայց զարմանալի է, որ Հիսուսն ասում է, ով անհավատ ազգ, միջև երբ պիտի ձեզ դիմանամ։ Գիտեք ինչ էր Հիսուսն ասում անհավատ ազգ։ Որովհետև ինքը բերել էր Հիսուսի մոտ, քանի որ հավատում էր։ Բայց ինքը անհավատ էր, քանի որ Հիսուսի մոտ բերելով հանդերձ, Հիսուսին ներկայացնում էր այդ հիվանդության կամ այդ դևի սիմպտոմները։ Ինչքան ահավոր բան է դա։ Այսինքն նայում էր երևույթներին, ինքը բերել էր Հիսուսի մոտ, բայց կարծես թե Հիսուսին ոնց որ զգուշացնելու կարգի պատմում էր սիմպտոմները, թե ինչքան լուրջ է այդ ամեն ինչը, թե ինչքան լուրջ է այն իրավիճակը, որի մեջ ինքը կանգնած էր։ Մեզանից շատերը, երբ որ ինչ-որ դժվարություններով ենք անցնում, մենք գալիս ենք Աստծո մոտ, առաջի բանն ի՞նչ է, մենք հիմնականում սկսում ենք Աստծուն պատմել այդ իրավիճակից, բացատրել, մանրանալ, թե ինչքան սարսափելի է այդ իրավիճակը։ Բայց ես ասեմ, Աստված ամեն բան գիտի։ Սաղմոս 139-ին քննում ես ինձ, դու ճանաչում ես ինձ, դու գիտես իմ նստելն ու վերկենալը, հերվանց իմանում ես իմ բոլոր մտածմունքները, դու քո կողքինի մտածմունքը գիտես թե չէ։ Ոչ, բայց Աստված քո մտածմունքը գիտի։ Ասում է, հերվանց իմանում ես իմ մտածմունքները, խոսք չկա իմ բերանի վրա, դու ամեն բան գիտես։ Այսինքն դու գիտես ես ինչ եմ մտածում, դու գիտես ես ինչ պիտի ասեմ, դու իմ ամենածածուկ տեղերը քննում ես, ասում է, արջևից ու ետևից պատում ես ինձ և քո ձեռքը դրել ես ինձ վրա։ Սիրելիներ, Աստված ամեն բան գիտի։ Պետք չի Աստծուն պատմել իրավիճակի բարդության աստիճանը։ Պետք չի հրաշագործին պատմել իրավիճակի բարդությունը։ Պետք չի ազատագրողին պատմել կապանքների ամրության մասին։ Պետք չի սիրո շտեմարանին պատմել ատելության մեծ չափի մասին, որ քո հանդեպ կիրառում է։ Ամեն։ Նայել պատասխանեց նրան, ով անհավատ ազգ, մինչև երբ պիտի ձեզ, համբերեմ, նրան ինձ մոտ բերեք։ Եվ նրան բերեցին Հիսուսի մոտ, և նրան, որ տեսավ, շուտով հարեց նրան, և նա գետին ընկած թավալում էր փրփրելով։ Նրա հորը հարցրեց, քանի ժամանակ է, որ այդ եղավ դրան։ Նա էլ ասեց, երեխայությունից։ Այս հոր պատասխանը ենթադրում է, որ այս երեխան որոշակիորեն չափա ասեր, գուցե երիտասարդ տարիքում, որտև ասում է, երեխայությունից։ Երբվանից ես դու այդ իրավիճակի մեջ, գուցե երեկվանից, անցածորվանից, անցած տարվանից, ես մարդը երեխայությունց, երեխու իրավորդու երեխայությունց ես իրավիճակի մեջ էր։ Եվ շատ անգամ էլ կրակի մեջ գցեց, ու սկսում է, շարնակում է պատմել։ Այն սիմպտոմները պատմելուց հետո Հիսուսը մի հատ հարց է տալիս, ասում է, երբվանից, ասում է, երեխայությունց ու շարնակում է, ախր դու չգիտես, ախր դու չես պատկերացնում, շատ անգամներ կրակի մեջ գցեց և ջրի մեջ, որ դրան կորցնի, սակայն եթե մի բան կարող ես, օգնի մեզ, գթալով մեզ վրա։ Հիսուսին, գիտեք, ոնց որ ձեռնոցն էտի Հիսուսին, ոնց որ մարտահրավերն էտի, եթե մի բան կարող ես անել, օգնի մեզ,
Տեսեք ինչ ասում Հիսուսը։ Հիսուսն էլ նրան ասեց. Այն, եթե կարող ես հավատալ, ամեն բան կարելի է հավատացողին։ Հավատացողին ինչեր էր կարելի։ Ամեն բան, որոշ բաներ չէ։ Հավատացողին ամեն բան կարելի է։ Մի բավարարվի իրավիճակիդ որոշակի լուծումով։ Հավատացողին մասնակիչ է, որոշակիչ է, ամեն բան կարելի է հավատացողին։ Հիսուսն ասաց. Ես իմ կամեցողության մեջ խնդիր չկա։ Տեսեք, այս անձնավորությունը Հիսուսին ասում է. Եթե կարող ես մի բան անել, օգնի մեզ։ Այսինքն, գիտեք, սա ինչ իմ կարծիքով սա մի քիչ էլ վիրավորական էր Հիսուսի համար։ Հիսուսն ասում է, եթե կարող ես օգնի։ Հիսուսն ասում է, լսի, մի խափվի։ Քեզ մարգարեներն ու օրենքը խափել են, որ ես մեկ բարի եմ, մեկ բարի չեմ, մեկ լույս եմ, մեկ խավար եմ, մեկ տալիս եմ, մեկ տանում եմ։ Դեն դիր այդ աղբը։ Իմ կամեցողության մեջ խնդիր չկա։ Ես կամենում եմ։ Ես այնքանով եմ կամենում, որ ես մարմին հակա ու բնակվում եմ ձեր մեջ։ Ես այնքանով եմ կամենում, որ երկնքի փառքը թողեցի եւ հիմա ձեր մեջ եմ։ Ես այդքանով կամենում եմ։ Եվ իմ զորության մեջ էլ խնդիր չկա։ Ես շատ զորություն ունեմ շատ փակուղիներ բացելու։ Բայց ասում է, այ դու, եթե կարող ես հավատալ, նրա մոտ խնդիր չկա։ Աստծո սիրելն է, սա շատ կարևոր է։ Սա ավետարանի առանցքներից մեկն է, բարի լուրի ընդհանուր, որ ասեմ, ավետարան ինչ եք պատկերացնում, այ դրա առանցքային հարց է սա։ Աստծո հոր կամեցողության մեջ բնավ խնդիր չկա։ Օրհնյալ է Աստված եւ մեր Տեր Իսուս Քրիստոսի Հայրը, որ մեզ օրհնեց ամեն հոգեվոր օրհնություններով Քրիստոսում։ Աստված սեր է, նա ասում է, հավիտենական սիրով սիրելի քեզ։ Պողոս առաքյալն ասում է, եթե Աստված իր որդին չխնայեց մեր համար, ապա ինչը կխնայի եւ ինչը կբաժանի մեզ Քրիստոսի սիրուց։ Աստծո կամեցողության հարցը չի էլ քննարկվում, նա կամենում է, նա կամենում է, նա կամենում է։ Աստծո զորության հարցն էլ չի քննարկվում։ Այստեղ ամեն բան նորմալ է, այստեղից արձակված է, այ դու, եթե կարող ես հավատալ։ Եթե միայն հավատաս, բայց միայն թե հավատաս, հավատացողի համար ամեն բան կարելի է, այսինքն հնարավոր է, ամեն եկեղեցի։ Հիմա տեսեք, 23-րդ խոսքից, եւ շուտով տղայի հայրը աղաղակեց եւ արտասուքով, մյուս թարգմանությամբ գրված է, եւ լացելով ասեց, հավատում եմ, Տեր, իմ անհավատությանը օգնիր։ Ոնց, հիմա հավատում ես, թե չես հավատում։ Չէ, հավատում եմ։ Դու քանի անգամ, որ ձեռքը դրել ես հիվանդի վրա աղոթելու, դու հավատում ես։ Դու քանի անգամ, որ ձեռքդ քո վրա ես դրել քո համար աղոթելու, դու հավատում ես։ Դու քանի անգամ, որ դիմել ես տիրոջ ինչ որ իրավիճակի լուծման համար, դու հավատում ես։ Բայց կարիք կա, դու նաև ճանաչես բոլոր այն անհավատությունները, որոնք պատել են քեզ։ Հավատում եմ, Տեր, օգնի իմ անհավատությանը։ Հիշում եք ինչ էր անհավատությունը։ Անհավատությունը Աստծո հավատքի բացակայությունը չի։ Անհավատությունը հավատքա երկրավոր, շնչավոր, դիվային բոլոր երևույթների ու խոսքերի նկատմամբ։ Եվ հավատքին անգամ մի փոքր չափով անհավատություն, երբ որ խառնվում է, սա չի աշխատում, սա սխալ խառնուրդ է։ Ես այս օրինակը շատ եմ սիրում բերել, ջրին, մաքուր, պարզ զուլալ ջրին, մեկ ավատ ջրին, մարգանցով կան հայերեն ոնց էր, կալյումի, լավ է, մարգանցով կա, մեկ փոշու չափով, անտեսանելի փոշու չափով մարգանցով կա խառնես այս մեկ ավատ ջրին, սա փոխում է իր գույնը և կառուցվածքը։ Սա արդեն անարատ ու մաքուր ջուր չի, սրան խառնուրդ կա։ Աստծո հավատքին մի փոքր անհավատությունը, մի փոքր վախը,
մի քիչ կասկածը, մի քիչ երկմտելը, սա սխալ խառնուրդն է։ Հավատքի համար ճիշտ խառնուրդը միայն խոսքն է։ Եբրայեցների թուղթն ասում է անապատում փրված հերած ընկան, խոսում է անհավատների մասին, որովհետև խոսքը հավատքով չխառնվեց։ Խոսքը հավատքով չխառնվեց։ Այսինքն խոսքը կա, բայց խոսքը պահանջում է հավատ։ Խոսքի ճիշտ խառնուրդը հավատքն է, եւ հավատքի ճիշտ խառնուրդը Աստծո խոսքն է, որ դուրս է գալիս Աստծո բերանից, որպեսի հավատքը աշխատի։ Ես ասեմ, դու շատ հավատք ունես, դու շատ մեծ հավատք ունես։ Իրականում, քան որ պատկերացնում ես, իրականում, քան որ քեզ համոզել են, դու իսկապես մեծ հավատք ունես։ Երբեք չկասկածես քո հավատքի վրա, որտեղ գրված է Աստված հավատք մեզ տվել է, յուրաքանչյուրիս հավատք տվել է։ Մենք յուրաքանչյուրս ունենք հավատքի չափ, այդ մասին խոսում է Աստծո խոսքը։ Դու ունես հավատք։ Մեծ փոքր, սա էական չի, էականը էստեղ սա չի։ Էական այն է, որ այն շատ քիչ, այն միթիկա հավատքը բավարար է շատ մեծ գործեր գործելու։ Հիսուսը Մարկոսի ավետարան 11-ում ասեց, ով որ ուրեմն ասեց Աստծո հավատք ունեցեք, ով որ այս լեռանն ասի, պոկվի եւ ծովը ընկի, պիտի լինի նրան ինչ որ ասի։ Հիշում ենք Իսրայելի մեջ հրեաների մոտ, սա ասա, այսպես առակի ասացվածքի նման ինչ որ բան էր, օրինակ ճտերն աշնանն են հաշվում, մենակ հայերն են հասկանում, սա ինչա նշանակում։ Ուրիշ ազգերը չեն իմանում, սա ինչա նշանակում։ Հա, հասկանում են, որ ճտերը աշնանն են հաշվում, բայց չգիտեն դրա առակը, դրա նյութը, պատգամը որն է։ Օրինակ խի ամռանը չեն հաշվում, հա, հարց կառաջանա իրանց, բայց մենք հասկանում ենք, որտեղ մենք հայ ենք։ Հիմա հրեաների մոտ լեռներ տեղաշարժող էին համարվում, անվանվում այն մարդիկ, ովքեր որ դժվարիմաց հարցերի լուծում էին տալիս, դժվարիմաց կոշկորոտ հարցերի պատասխաններ էին տալիս։ Եվ Հիսուսը իրանց հասանելի լեզվով ասում է, ով որ այս լեռանն ասի, պոկվի եւ ծովն ընկի, այսինքն այդ դժվարությանը, այդ լեռան աննեկեք դնենք, իրավիճակ, դժվարություն, հիվանդություն, չգիտեմ, եւ իր սրտում չերկմտի։ Տեսեք, Հիսուս խոսում է հավատքի մասին եւ անմիջապես մատնանշում է անհավատության մասին, որ պետքա դա բացակայի, պետքա բացառել դա։ Ով որ այս լեռանն ասի եւ իր սրտում չերկմտի, կլինի նրան ինչ որ ասի։ Գուրեր եղբայրներ, հավատքը լուրջ չի, հավատքը լուրջ չի, հավատքը խոսում է, հավատքը լսում է եւ հավատքը խոսում է, հավատքը խուլ չի եւ հավատքը համր չի, հավատքը հենված է Աստծո խոսքի վրա։ Եվ Պողոս Առաքյալը հռոմեացիների թղթում ասում է, մոտիկա քեզ խոսքը, քո սրտում է եւ քո բերանում է, հավատքի խոսքը, քո սրտում է եւ քո բերանում է, քո սրտում է, որտեվ դու լցվել ես դրանով, հավատում ես, բայց դա նաև քո բերանում է, որպեսի խոսես։ Հավատքը լուրջ չի։ Եկեք շարունակենք։ Հիսուսն էլ նրան ասեց. «Այն, եթե կարող ես հավատալ, ամեն բան կարելի է հավատացողին»։ Եվ շուտով տղայի հայրը աղաղակեց եւ արտասուքով ասեց. «Հավատում եմ, Տեր, իմ անհավատության օգնիր»։ Եվ երբ որ Հիսուսը տեսավ, թե ամբոխը դիզվում է, պիղծ ոգուն սաստեց եւ ասեց նրան. «Համր եւ խուլ ոգի, ես հրամայում եմ քեզ, դրանից դուրս եկ եւ այլևս դրա մեջ չմտնես»։ Գրված է, որ համար ոգին թափահարեց ու թողեց իրան։ Հետո աշակերտները ներքին կուխնյայում Հիսուսին քաշեցին գրախ, ասին ես ինչ հաշիվ էր։ Հիսուսն ասեց, ձեր անհավատության պատճառով։ Ոչ մի ուրիշ տարբերակ ման մի եկեք, ձեր անհավատության պատճառով։ Լսի, չսկսեք փիլիսոփայել։ Կարող է հայրը չեր ուզում, որ կարողա տերը չեր ուզում, որ կարողա սա իրան պատիժ էր, կարողա սա իրա վրա եկել էր, քանի որ Հիսուսն ասեց, ես հեքիաթների մի հավատացեք։ Հոր կամեցողության մեջ խնդիր չկա, հոր զորության մեջ խնդիր չկա, եթե միայն հավատաս։ Դուք ավելի լավ ա, Հիսուսն ասեց, մտածեք ձեր անհավատության մասին, ուրիշ բանից գործ չունեք։
հավատում եմ Տեր, օգնի իմ անհավատությանը։ Դու հիշի բոլոր այն իրավիճակները, որի մեջ դու հավատացել ես եւ արդյունքի չես ասել։ Դու կհիշես նաեւ բոլոր այն մտքերը, որ այցելում էին քեզ։ Օրինակ, այս անձնավորությունը քանի անգամ որ կանգնում էր այս իրավիճակի համար հավատալու, նրա աչքերի առաջ էին բոլոր այդ սիմպտոմները, որ Դևը քանի անգամ իր որդուն կրակի մեջ ա գցել, ջրի մեջ ա գցել, թափա հարել ա։ Հիշու՞մ եք, որտեղ Հիսուսին պատմում էր ինքը սիմպտոմների մասին։ Մի ինքը մենակ մի խելք գլխին բան մի հատ ասել, մի հատ խելք գլխին նախադասություն ասել, հավատում եմ, օգնի իմ անհավատությանը։ Մնացածը ուղղակի Հիսուսի մոտ փիլիսոփայել ա։ Դու գիտես, թե ինչքան լուրջ ա այս ամենը, դու գիտես, թե ինչքան խորն ա այս իրավիճակը։ Ամենաանկեղծ աղոթքը, որ արեց ինքը, հետևյալն էր. Տեր, հավատում եմ, օգնի իմ անհավատությանը։ Իրականում, սիրելի քույր երեխաներ, անհավատությունը ձևավորվում ա այս ձևի սիմպտոմներից, շնչավոր ու մարմնավոր երևույթներից։ Եվ ցավոք սրտի, մեղած հանգումից հետո, ապականությունից հետո, երբ որ մահը մտավ աշխարհ, ցանկացած մարդու մոտ կա անհավատության խնդիր։ Որովհետև եթե այն ժամանակ Ադամը չգիտեր ինչա միջև մեղած անկում, Ադամը չգիտեր ինչա նշանակում երկիրը քեզ համար փուշ ու տատաս կաճեցնելու, մեղած անկումից հետո իմացավ։ Եթե այն ժամանակ Ադամը չգիտեր ինչա նշանակում տարապանքով հաց վաստակելը, մեղած անկումից հետո Աստված զգուշացրեց. երեսիդ քրտինքով ես հացդ ուտելու։ Եթե այն ժամանակ Եվան չգիտեր ինչա նշանակում անտանելի ու սոսկալի ցավերը որդեծնության ժամանակ, ապա մեղած անկումից հետո ասեց շատանալու ա որդեծնությանը ցավերը։ Այս գիտակցությունը եկել ա մեղած անկումից հետո, սա անհավատությունն ա։ Անհավատությունը հենված ա ապականացու, ապականված իրավիճակների վրա, մահվան իրավիճակների վրա, մեղած անկումից հետո երկիրը մտած մահվան ծառայության վրա, որը մեկ խոսքով կարելի ասել վախ։ Դու նկատել ես, դու հավատում ես, դու աղոթում ես, բայց դու մտավախություններ ունես։ Քանի անգամ քեզ կանչեն հիվանդի համար աղոթելու, եթե ճանապարհին կզգաս, որ դու ինքդ գնում ես աղոթես, տեսնես կբժշկվի թե չէ, փոխի ճանապարհդ, էլ մի գնա։ Ես քեզ երաշխավորում եմ, որ չի բժշկվելու։ Եթե դու ինչ-որ քո կյանքում ինչ-որ իրավիճակ կա, որի առումով դու հավատում ես, վստահում ես Տիրոջը, ապավինել ես Տիրոջը, եւ ունես ինչ-որ մտավախություններ, բայց ախր ես գիտեմ իմ հարևանը այս նույն իրավիճակով անցնելուց իր հետ էսպես պատահեց, վարկյան շուտ ձերբազատվի այդ անհավատությունից, որտեղ քո հետ էլ ա տենց պատահելու։ Հավատում եմ Տեր, օգնի իմ անհավատության։ Եթե դու դրա կարիք ունես այսօր քո ձայնը բարձրացրա Տիրոջը, ասա Տեր, ես հավատում եմ, ես իսկապես հավատում եմ, եւ դու գիտես, որ ես հավատում եմ, որտեղ դու ես ինձ տվել հավատքի այդ պարգևը, բայց օգնի իմ անհավատությանը։ Իմ մեջ ձևավորված անհավատություն կա, իմ մեջ, իմ մարդկային եւ տարբեր մարդկային փորձառությունների վրա ձևավորված անհավատություն կա, օգնի իմ անհավատությանը։ Սուրբ Հոգին եկել ա, որ օգնի քեզ։ Սուրբ Հոգին չի եկել, որ ճիպոտի մեզ, Սուրբ Հոգին եկել ա, որ օգնի մեզ առաջնորդի ամեն ճշմարտության մեջ։ Նա եկել ա, որ դու երբեք քեզ լքված ու թողված չզգաս։ Հովանու ավետարան 14-րդ գլուխ. «Ձեզ որբ չեմ թողնի, կգնամ եւ Մխիթարիչ Սուրբ Հոգին կուղարկեմ»։ Սուրբ Հոգու ուղարկվելը եւ մեր մեջ բնակվելը համար առաջինը, նրա համարա, որ ես եւ դու որբության զգացողություն չունենանք, որ մենք չզգանք մեզ թողված եւ լքված։ Ով ուզում ա քեզ թողի, ով ուզում ա քո հետ վատ վարվի, Սուրբ Հոգին քո մեջ ա, դու հաջողակ ես։ Դա բավարար ա, որ դու երբեք որբության զգացողություն չունենաս։ Ամեն։
ձեզ որբ չեմ թողնի եւ Հիսուս ուղարկեց Սուրբ Հոգին։ Հիմա եկեք իրար հետ բացենք Մաթեոսի ավետարան 14-րդ գլուխ։ Մաթեոս ավետարան 14 23-րդ խոսքից կարդանք, բայց ես սկզբից Կորինթասների թղթից տեղ եզում կարդալ, հիմա ուզում եմ կարդամ ու անցնենք Մաթեոսին։ 2-րդ Կորինթասների թուղթ 4-րդ գլուխ։ Որ այս երևացող բաներին չենք նայում, այլ չերևացողներին, որովհետև երևացողները ժամանակավոր են, իսկ չերևացողները հավիտենական։ Ովքեր գիտեն, որ Աստված հավիտենական է։ Ովքեր գիտեն, որ Աստված անսահման է։ Գրված է նատի եզերքը իրա թիզով է չափում։ Պատկերացնում եք, թիզը, մեկ թիզը այսքանն է, իմ բթից ճկույթը ընկած տարածությունը։ Այսինքն, նատի եզերքը այսպես է չափում։ Այս երևացող բաներին չենք նայում, այլ աներևույթներին։ Եվ ես արմով Պողոս Առաքյալը Կողոսացիների 3-րդ գլխում ասում է, դուք որ Քրիստոսի հետ հարություն եք առել, ովքեր են հավատում, որ Քրիստոսի հետ հարություն են առել իրանք։ Դուք որ Քրիստոսի հետ հարություն եք առել, վերինները խորհեք։ Վերինները մտածեք, այլ խոսքերով ասած, երևացող բաների մի նայեք, չերևացող բաներին նայեք, ուր Քրիստոսն է նստած Աստծո աջ կողմը, որովհետև երևացող բաները ժամանակավոր են, իսկ չերևացողները հավիտենական։ Ցանկացած բան, որ կապված է Աստծո հետ, սա հավիտենական է։ Քո ուրախությունը, որ Աստծուց ունես քո մեջ, դա հավիտենական է։ Այն խաղաղությունը, որ դու Աստծուց ունես քո մեջ, դա հավիտենական է, որտեվ դա Աստծո հետ կապ ունի, դա նրա էությունից է։ Աստված քեզ ժամանակավոր բան չի տալիս։ Աստված այն ինչ որ տվել է քեզ, սա հավիտենական է։ Դրա համար ենք մենք շարունակ քարոզում, որ մենք յուրաքանչյուրս ամեն ժամանակ ինչի կարիք որ ունենանք, մենք դա վերցնենք։ Անժամանակ եթե դու ունես ուրախության կարիք, վերցրա ուրախությունը, ճանաչի ուրախությունը, որ Քրիստոսում քո մեջ պահված է, նրա ուրախությունը հավիտենական է, նրա խաղաղությունը հավիտենական է, նրա սերը հավիտենական է, բայց բոլոր երևացող բաները գրված է, որ ժամանակավոր են։ Հիմա ինչպես վարվել երևացող ու չերևացող բաների հետ։ Չնայել երևացող բաներին, այսինքն ինչ անշանակում չնայել, չապրել դրանով, չկենտրոնանալ դրա վրա, հավատքը չձևավորել դրա վրա, դա անցողիկ է, դա անցնող է, այլ այն նրան, որ չի երևում եւ ժամանակավոր չեն, այլ հավիտենական։ 5-րդ գլխի 7-րդ համար ասում է, հավատքով ենք քայլում եւ ոչ թե երևույթով։ Ինչ է սա նշանակում։ Եթե երևույթը հավատքը, ապա ի՞նչ երևույթով չենք քայլում, բայց Պողոս Առաքյալը ճիշտ հակադրություն է դնում։ Երևույթը, ասեմ ավելին, ուղիղ կապ ունի վախի ու անհավատության հետ։ Ովքեր են հիշում Հայրոսին, որ եկավ Հիսուսի մոտ, դա այն նույն դեպքը, նույն ժամն ու վայրկյանն էր, որ 12 տարվա արյունահոսող կինը Հիսուսի հանդերձից այրին կպավ ու բժշկվեց։ Միչև կնոջ կպնելը Հայրոսը դիմել էր Հիսուսին։ Աղջիկս մեռնում է, հիվանդ է, հասի։ Այս կինը կպնում է Հիսուսին, Հիսուսից զորություն արձակում, կինը բժշկվում է, Հիսուսը մի պահ կենտրոնանում է այս կնոջ վրա եւ այնտեղ Հայրոսին գալի ասում են. Ժամանակը վերջացավ։ Էլ մի ձանձրացրու վարդապետին, որտեւ աղջիկը մահացավ։ Հիսուսը անմիջապես, գիտեք, հավատքը ագրեսիվ է նման երևույթների հանդեպ։ Հիսուսը անմիջապես շրջվեց Հայրոսի ուղղությամբ ու ասեց, մի վախեցի, բայց միայն հավատա։ Սա նման չէ՞ արդյոք, որ այս անձնավորությանը երիտասարդի հորը ասեց, եթե միայն հավատաս, ամեն բան կարող է հավատացողի համար։ Եթե կարելի է կողքին տասա, ամեն բան կարելի է հավատացողին, ամեն բան հնարավոր է հավատացողին։ Հիսուսը Հայրոսին ասեց, չվախենաս, իրան եկան Աստծին արդեն հավատալու կարիք չկա, որտև մեռել է, արդեն հուսալու կարիք չկա, որ հիվանդեր գուց է հավատալու կարիք կար, որ հիվանդեր գուց է դեռ իմաստ ուներ քո հուսալը, բայց հիմա այլևս ուշ է։ Հիսուսը շրջվեց ու միանգամից ասեց, մի վախեցի, այլ միայն հավատա։ Կորինթասների 5-7-ը ասում է, հավատքով ենք քայլում եւ ոչ թե երևույթով։ Հավատքն ու երևույթը, հավատքն ու վախը, հավատքն ու անհավատությունը, սրանք հակառակ բևեռներ են։ Այսինքն անհավատություն
երևույթ ինչ, ինչ երևույթ։ Տեսեք, մենք 3 տարբերակ քննարկեցինք անհավատության։ Անհավատություն, ես հիմա հոմանիշ եմ ասում անհավատության։ Երևույթ, երկրավոր ու շնչավոր եւ վախ, սրանք նույն բանն են։ Անհավատություն, վախ եւ երևույթ։ Մի վախեցի, այլ միայն հավատա։ Հավատքով են քայլում եւ ոչ թե երևույթով։ Եթե ասի ու իր սրտում չերկմտի, ով անհավատ ազգ, միչև երբ պիտի ձեր հետ լինեմ։ Անհավատություն, վախ, երկմտություն եւ երևույթ, սրանք նույն բաներն են։ Սուրբ գրային կոնտեքստի մեջ սրանք հոմանիշներ են եւ թող ինձ ներեն բոլոր լեզվի մասնագետները, հայոց լեզվի։ Գվարքուրը ներեց։ Հավատքը ճիշտ հակառակ, հականիշ է անհավատությանը, երևույթին, վախին ու երկմտությանը։ Սրանք Սուրբ գիրքը որակավորում է որպես մեկ երևույթ։ Հավատքով են քայլում եւ ոչ թե երևույթով, որտեւ երևույթը այն է, ինչ որ կատարվում է այս երկրի վրա, այս աշխարհում, մարմնավոր, շնչավոր իրականությունում, մեղածանկումից հետո, եւ հավատքը այն է, ինչ որ կատարվել է խաչի վրա, իմ ու քո փոխարեն, որպես քեզ ժառանգություն։ Այս գիծը տեսնում եք երևի բոլորդ։ Սա հավատքի հարթությունն է, իրողությունը, իրականությունը։ Հավատքը այն է, ինչ որ կատարել է Հիսուսը, վերականգնել է որդիությունը եւ ըստ այդմ նաեւ մեզ ժառանգակիցներ է արել իրան։ Եվ ովքեր որ Աստծուց են ծնվել, նրանք Աստծո որդիներ են, ոչ թե մարդու որդիներ։ Լսեք, Հիսուսը, ես հիմա առանցքային բան եմ ասում, Հիսուսը դարձավ մարդու որդի, որ դու դառնաս Աստծո որդի։ Մի հատ էլ չէ ասեմ այս միտքը։ Հիսուսը դարձավ մարդու որդի, նա մարմնից ծնվեց և դարձավ մարդու որդու, որ դու հոգուց ծնվես ու դառնաս Աստծո որդի։ Հովանու ավետարան 4-րդ գլուխ կամ 3-րդ. Մարմնից ծնվածը մարմին է, և հոգուց ծնվածը հոգի է։ Հոգուց ծնվածը ճիշտ նրա պատկերով և նրա նմանությամբ է։ Դրա համար ես ասում, դու քո հոգում աղքատ չես։ Դու չես կարա քո հոգում հիվանդ լինես։ Դու հիվանդ ես քո շնչավոր ու մարմնավոր իրականության մեջ, որից շատ շուտով ձերբազատվելու ես։ Եթե դու քո հոգում հիվանդ ես, ապա Աստված էլ է հիվանդ, որտեղ դու նրանից ես ծնվել։ Բայց քո ԴՆԹ-ն ճիշտ նրա ԴՆԹ-ն է, եւ դու չես կարա նրանից որևէ արատ ժառանգել, ամեն եկեղեցի։ Հիմա Հիսուսը մարմնից ծնվեց, Հիսուսը եղավ մարդու որդի, որ դու հոգուց ծնվես եւ դու դառնաս Աստծո որդի։ Եվ այստեղ, այս իրականության մեջ Աստծո որդիները ապրում են հավատքով։ Նրանք են Աստծո որդիները, որ ապրում են հավատքով։ Նրանք են մարմնի որդիները, որ ապրում են մարմնով։ Աստծո որդիները ապրում են հավատքով։ Հավատքը հակառակ է երևույթին, անհավատությանը, երկմտությանը եւ վախին, որովհետեւ հավատքը ձևավորվում է խոսքի վրա, նույն ինքը Հիսուսի վրա, նույն ինքը Քրիստոսի կատարած ավարտուն գործի վրա, իսկ անհավատությունը ձևավորվում է երկրավոր, շնչավոր եւ մարմնավոր իրավիճակների ու փորձառության վրա։ Ովքեր են ապրում հավատքով, իսկ ովքեր են ուզում ապրել հավատքով։ Մատթեոսի ավետարան 14-րդ գլուխ 23-րդ խոսքից այս պատմությունը բոլորը ծանոթ եք, անգամ նրանք, ովքեր Սուրբ Գիրք չեն կարդացել, ինչ որ մի կերպ լսել են այս պատմության մասին։ Սա այն դեպքն է, որ Պետրոսը ջրերի վրա է քայլում։ Մատթեոս 14:23. Եվ երբ որ ժողովուրդներին արձակեց, վեր ելավ Սարը առանձին աղոթք անելու։ Իմիջալուց եկեք սովորություն դարձնենք։ Սարերը հիմա
ծնացած կեն շատ վտանգավոր է բայց դու կարող ես քո առանձին աղոթքի կյանք ունենալ Սա շատ զորավոր է սիստեմատիկ աղոթքի կյանքը Չէ գիտեք մարդիկ հիմնականում երբ որ ինչ որ մի հատ փորձանքի են rast գալիս կամ պոտենցիալ առումով գիտեն որ rast են գալու հիմնականում նոր հայացքներն ուղում են ասում սա ճիշտ չի նոր ռեգուլյար աղոթքի կյանք են դառնում են սուպեր հավատացյալներ կարդում են աղոթում են ծոմ են պահում սիրելիներ պապան կենթանի է մենք էլ կենթանի ենք եկեք պատշաճ ռեգուլյար սիստեմատիկ բնույթի հաղորդակցվենք իրա հետ Եվ երբ որ ժողովրդներին արձակեց, վեր ելավ Սարը առանձին աղոտ կանելու։ Դուք իսկապես մտածում եք Հիսուսին չէին խանգարում երկրավոր ու շնչավոր երևույթները։ Հիսուսն ասեց հոգիս հոժար է, բայց մարմինս տկար։ Հիսուսը ուներ են նույն խնդիրները, որը հիմա ունես դու։ Հիսուսը կանգնած էր անհավատության նույն վտանգի առաջ, ինչի առաջ կանգնած ենք մենք։ Որտև նա մարմնի մեջ էր։ Նա երկրի վրա իսկապես կատարյալ մարդ էր։ Եթե դու սովածանում ես, ինքն էլ էր սովածանում։ Եթե դու մրսում ես, ինքն էլ էր մրսում։ Եթե դու վախենում ես, ինքն էլ էր վախենում։ Նու համենայն դեպս ուներ այդ ռիսկերը։ Եվ ինքը շատ հաճախ առանձնանում էր Սարը աղոթելու, ասած ոչինչ չի ասում։ Գիտես, ներշնչելով դու չես կարա դադարես վախենալ։ Բարձրացի Սարը։ Բարձրացի Սարը։ Ես չգիտեմ, քո Սարը քո տան ո՞ր սենյակն է, գուցե քո մեքենան է։ Գուցե քո աշխատանքի օրը բարձրացի Սարը։ Եվ երբ որ Իրիկուն եղավ, միայն ինքն էր այնտեղ, բայց նավը արդեն ծովի մեջ տեղն էր եւ ալեկոծվում էր։ Ովքեր էին նավի վրա? Աշակերտները։ Պետրոս ենք էին։ Որովհետեւ քամին ներհակ էր եւ գիշերվա 4-րդ պահն էր։ Հիսուսը ծովի վրա գնալով նրանց մոտ եկավ։ Հետաքրքիր է, որ Սարից հետո Հիսուսը ծովի վրա գնալով նրանց մոտ եկավ։ Գիտես, երբ որ դու ովքեր են հոգով աղոթում, ովքեր են լեզուներ խոսում, այլև այլ։ Երբ որ դու աղոթում ես լեզուներով, ես չգիտեմ, դուք ունեցել եք այդ զգացողություն, թե չէ, բայց ես ավելի լավ չեմ կարա բացատրեմ։ Ես երբ որ հոգով աղոթում եմ երկար, ես զգում եմ, ինչպես եմ իմ ներսում ես մեծանում ու բարձրանում։ Իրավիճակ աշկես կերած ալում։ Հիսուսը Սարից երբ որ իջավ, ծովի վրայով քայլելով մոտենում էր աշակերտներին։ Քսանվեցերորդ խոսքը, աշակերտները երբ որ տեսան նրան ծովի վրա գնալիս, շփոթվեցին եւ ասեցին, թե աչքի երևույթ բան է եւ վախից աղակեցին։ Մտածեցին ուրվական, հա՞։ Ու վախից աղակ, այս ինչ որ գրված ասա, սա փաստավավերագրական է տեղի ունեցել։ Նավակի վրա վախից սկսել են գոռալ ուժը, վախից։ Ովքեր են վախից գոռացել երբևէ։ Թեկուզ երեխա վախտ։ Երբ որ տեսան, մտածեցին աչքի երևույթ բանա, ու վախից սկսեցին գոռալ։ Գիտես, երբ որ աշակերտները իրավիճակի մեջ էին դժվար, Այդ իրավիճակը այնպես էր կուրացրել իրանց հոգևոր տեսողությունը, որ անգամ Հիսուսին չճանաչեցին։ Ես նորից եմ ուզում ասեմ այս միտքը։ Երբ որ նրանք ալեկոծության մեջ էին, հիմա դու ինչ ալեկոծության մեջ ես, ես չգիտեմ։ Գուցե դու ընտանեկան խնդիրներ ունես, գուցե դու առողջական խնդիրներ ունես, գուցե դու չգիտեմ, հիշի քո ալեկոծությունը։ Երբ որ աշակերտները ալեկոծության մեջ էին, նրանք սեփական իրանց Հիսուսին չճանաչեցին։ Քանի անգամ էին ասել «Ռաբբի», քանի անգամ էին հետը հաց կիսել։ Բայց երբ որ Հիսուսը Սարից էր իջնում, նա ջրերի վրա էր քայլում։ Երևույթի ալեկոծության մեջ դու քո տեսադաշտից կորցնում ես Հիսուսին։ Բայց երբ որ դու նրա հետ մեկ ես, երբ որ դու ունես նրա հետ ռեգուլյար փոխ հարաբերություն, դու լծվում ես, դու լծվում ես, դու լծվում ես։ Գերբնական իրավիճակները սովորական երևույթ են դառնում քո համար, ամեն եկեղեցի։ Եվ տեսեք, աշակերտները երբ որ տեսան նրանց ով վրա գնալի շփոթվեցին
եւ ասեցին թե արքի երևույթ բանը եւ վախից աղաղակեցին եւ Հիսուսը շուտով խոսեց նրանց հետ եւ ասեց. Քաջ եղեք։ Ես եմ, մի վախեցեք։ Հաստատ եթե Հիսուսը չլներ, այդ ով էլ որ լիներ կամ ինչ էլ որ լիներ, իրան չէր ասի. Քաջ եղեք ու մի վախեցեք։ Սրանով ճանաչեցին, որ Հիսուսն է, որտեվ Հիսուսը միակ բանը, որ կարար ասեր, մի վախեցեք, ես եմ, քաջ եղեք։ Եվ Պետրոսն ասում է, Տեր, եթե դու ես, հլ տեսեք վախի աստիճանը։ Հիսուսն ասում է, ես եմ, քաջ եղեք, մի վախեցեք։ Պետրոսն ասում է, Տեր, եթե դու ես, Աստված ալեկոծության մեջ ասում է, ես քո հետ եմ, երբ ասում, ոնց է ասում, այ հենց հիմա Աստված քեզ քո ալեկոծության մեջ ասում է, մի վախեցի, ես քո հետ եմ, այդ ես չեմ ասում։ Սա դե եկել ենք հավաքություն ստել քարոզի ժամանակ, տենց չէ, քարոզի ժամանակ չէ, դա Աստված հենց հիմա քեզ ասում է, մի վախեցի, ես եմ, քաջ եղի։ Եվ Պետրոսն ասում է, Տեր, եթե դու ես, Հիսուսն ասում է, ես եմ, Պետրոսն ասում է, եթե դու ես, հրամայի, որ ջրերի վրա եւ քեզ մոտ գամ։ Այսինքն այն ամենաանհավանական բանն էր խնդրում Պետրոսի Հիսուսից։ Դե եթե դու ես, ուրեմն հրամայի, որ ես էլ ջրերի վրա եւ քո պահ վախցրիր։ Արի։ Նայել ասեց, «Եկ»։ Եվ Պետրոսը նավից իջնելով ջրերի վրայով գնաց, որ գա Հիսուսի մոտ։ Եվ տեսնելով, որ քամին սաստիկ է, վախեցավ։ Լսեք ուշադիր։ Նայի, տես կարող է Wi-Fi-ի անջատված լինի, փոխի 4G-ի վրա։ Եվ Պետրոսը նավից իջնելով ջրերի վրայով գնաց, ինչ արեց, քայլեց այսինքն։ Հիսուսը երբ որ ասեց, «Եկ», եկեք մի հատ այս կարծինան մեր մտքում պատկերացնենք։ Պետրոսը Հիսուսին ասում է, «Եթե դու ես, ասա, որ գամ»։ Հիսուսն ասում է, «Ես եմ»։ Արի ու գրված է, որ Պետրոսը նավից իջնելով, երբ որ ալեկոծություն էր, երբ որ նավակոծության վտանգ կար, եւ այս սա իրանց անծանոթ երևույթ չէր։ Ամենաաբսուրդային բանը, որ կարային իրանք անեին, նավից իջնելն էր այդ ժամանակ։ Պետրոսը նավից իջնել վատք ուներ, որ հավատաց, որ դա Հիսուսին, որ «Եկ»։ Դու ունես այնքան հավատք, որ այսօր էստեղ ես, դու ունես այնքան հավատք, որ աղոթքիդ մեջ գոհանում ես, ասում ես, Տեր, շնորհակալ եմ, որ դու իս իրավիճակը խորտակում ես իմ ոտքերի տակ, դու ունես այնքան հավատք, որ հենվում ես նրա խոսման վրա, որ նրա վերքերով դու բժշկված ես։ Բայց սա դեռ բավարար չի, նշանակում, որ արդյունքը երաշխավորված է, ստեղ ուրիշ խնդիր կա, ստեղ ուրիշ վտանգ կա։ Պետրոսը նավից իջնելով ջրերի վրայով գնաց, այսինքն հավատում էր, քայլը արեց, չասես, Տեր, հա, հավատում, բայց դու արի, էլի ավելի լավ է, ասես, չէ, հավատում եմ ու քայլ արեց, ու գնաց, գրված է, ես չգիտեմ, քանի քայլ գցեց ինքը, բայց գրված է, իջավ ու գնաց ջրերի վրայով։ Հետո տեսեք ինչ է կատարվում։ Տեսնելով, որ քամին սաստիկ է, այս մեր ֆիզիկական աչքերը ունեն կոպեր, սրանք մենակ գիշերը փակելու համար չեն, քնած ժամանակ, սրանք ցերեկնել շատ իրավիճակների ու երևույթների վրա փակելու համար են նաև, ես սա խորհրդանշական եմ ասում, Պետրոս իր ֆիզիկական աչքերով տեսավ, մա լսեք, տեսնելով, որ քամին սաստիկ է, քամին սաստիկ էր թե չէ, այո, քամին սաստիկ էր, որովհետև ալեկոծություն կար, եւ վախեցավ, երբ վախեցավ, երբ որ տեսավ, որ քամին սաստիկ է, միչև տեսնելը բա ինչի չէր վախենում, ովքեր գիտեն, ովքեր են նկատել, որովհետև Պետրոսի աչքերը Հիսուսի վրա էին նայում։ Որ աչքերը, ֆիզիկական աչքերը, նայում էին Հիսուսի վրա։ Բայց երբ որ տեսավ, որ քամին սաստիկ է, ինչ արեց, վախեցավ։ Լսի, երբ որ նայում էր Հիսուսին, ինքը նավակից իջնում էր, ինքը քայլում էր, գնում էր, Եվ Աստծո խոսքն ասում է, ինչպես որ օձը բարձրացվեց անապատում, այնպես պիտի մարդուն բարձրանա, եւ նրան մտիկ անողը պիտի չամաչի։
Երբ որ Պետրոսի աչքերը Հիսուսի վրա էին, սկզբումներ բանը, խոսքի վրա էին, նույն ինքը Հիսուսի, Պետրոսը քայլ արեց, այո, հավատում եմ դե, քայլ արեց ու քայլեց ջրերի վրայով. Բայց երբ որ հանկարծ Պետրոսը նայեց ալիքներին, տեսնելով այն սաստիկ է, վախեցավ. Եվ երբ որ սկսեց ընկղմ աղաղակեց, տեսեք անհավատության ստադիաները, տեսավ, վախեցավ, ընկղմվեց, տեսավ, վախեցավ և ընկղմվեց, հիմա տեսեք հավատքի ստադիաները, տեսավ, հավատաց և քայլեց, տեսավ, դեր եթե դու ես ասագամ, ես մարի, հավատաց և քայլեց, աշխատեց, անհավատության ստադիաները, տեսավ, ինչը, երևույթը, մեկ խոսքով ասած երևույթը, եթե ընդեղ, եթե Հիսուսին տեսնելուց հավատում ես, ապա երևույթը տեսնելուց ինչ ես անում, վախենում ես, տեսավ, հավատաց, եկեք նայենք Հիսուսին, եկեք պայմանավորվենք, որ նայենք Հիսուսին, միշտ, դու չգիտես ես իրավիճակը, եկեք նայենք Հիսուսին, տեսավ, հավատաց և քայլեց, Պետրոսը, նույն Պետրոսը, նույն իրավիճակում, գիտեք, այդ ինչից ա, որ միևնույն իրավիճակում, դու ինչ-որ մի ժամանակ վերցրել ես քո բժշկությունը, բայց հիմա ինչ-որ թե ջերմության վրա չես կարում, դու ինչ-որ մի ժամանակ, այդ, չգիտեմ, ես մարդու ռակից բժշկվել են, բայց մի հատ գրիպի հախից չեն կարում գան, նույն Պետրոսը, նույն իրավիճակում, երբ որ նայեց Հիսուսին, լսի Հիսուսին նայելը ձևավորում է քո մեջ հավատք Հիսուսի նկատմամբ, Հիսուսին նայել նշանակում է հավատալ խոսքին, խոսքին հավատալ նշանակում է նայել Հիսուսին, ես այլաբանորեն չեմ խոսում, ես շատ պարզ եմ խոսում, խոսքին հավատալը նշանակում է նայել Հիսուսին, դա նույնն է, դես ես հիմա ասում եմ, Հիսուսը աղքատացավ, որ դու նրա աղքատանալով հարուստ ես, սա խոստում է, ովքեր գիտեն, հիմա երբ որ դու հավատում ես ես խոսքին նայելը, քո մեջ ձևավորում է ճիշտ հավատք և վանում է անհավատությունը, երևույթին նայելը, քո մեջ ձևավորում է ճիշտ վախ և վանում է Աստծո հավատքը, երբ որ նայ, ես հիշում եք չէ, պայմանականա, եսի հավատքնա, ես դրա համար եմ անդադ քայլում, սա անհավատությունն է, սա մարմնից ծնվածն է, երկրավոր շնչավոր իրողությունն է, սա հավատքն է, Աստծուց ծնվածն է, Աստծո որդին ու Քրիստոսի ժառանգակիցն է, հավատքը նայում է Հիսուսին և քայլում է ջրերի վրայով, այդ ջրերի վրան այսօր ընդունի քո իրավիճակները, դժվարությունները, որոնց մեջ դու կաս կամ պոտենցիալ առումով կարող ես լինել կամ երբևէ եղել ես, իսկ անհավատությունը նայում է երևույթին, անհավատությունը երբեք չի նայում Հիսուսին և հավատքը երբեք չի նայում երևույթին, անհավատությունը նայում է երևույթին, վախենում է, սա գիտեք ձախողում ընդամենը ժամանակի հարց է, քանի անգամ որ կնայես իրավիճակին ու երևույթին ինչքան սարսափելի է դա, ես ասեմ քո ձախողումը երաշխավորված է 100%-անոց, ընդամենը ժամանակի հարց է, ստեղ ժամանակա պետք հասցնես վախենաս և վախենալուց հետո ժամանակա պետք, որ ընկղմվես, երբ որ տեսավ, որ քամին սաստիկ է, վախեցավ և երբ որ սկսեց ընկղմվել աղաղակեց, շնորհակալություն Տիրոջը, որ նա երբեք մեզ չի թողում, գողություն Տիրոջը, որ նա միշտ, որ նա միշտ նեցուկ է, որ նա միշտ մեր կողքին է, Հիսուսն ասեց, ես ձեզ երբեք չեմ թողելու, միջև աշխարհի վերջը ես ձեզ հետ եմ, նա միշտ կգա ու Պետրոսների ձեռքից կբռնի և կբարձրացնի, նա միշտ կգա ու կկանգնացնի, նա միշտ կգա ու քեզ կասի ինչի երկ մտեցի, չէ որ ես քեզ հետ եմ, բայց այստեղ մենք խնդիր ունենք, ինչքան երաների է քայլել հավատքով և չվրիպել որևէ իրավիճակում, եկեք հիշենք ինչ էր անհավատությունը,
անհավատությունը Աստծո հավատքի բացակայությունը չէր։ Հավատացյալ Պետրոսը, ուժեղ հավատք ունեցող Պետրոսը, ջրերի վրայով, քանի օք են քայլել ջրերի վրայով։ Ես խորուրդ կտամ փորձելուց առաջ գոնե լավ լողալ սովորենք։ Նավսյակի։ Ես լավ լողալ գիտեմ։ Ամեն բան պատրաստա որ փորձեմ։ Բայց եթե ուժեղ լողալ մի սովորի, մի անգամից քայլի։ Եթե կսկսես լողի դասերի գնալ, իմացի որ դու կասկածում ես, իմացի որ երկմտում ես, վախեցի փորձել։ Իմ մոտ մի քիչ դժվար է, որտեղ ես լողալ գիտեմ։ Իմ մոտ այդ հավատքը աշխատացնելը դժվար է, որտեղ։ Ես չգիտեմ Պետրոսի հավատքի չափը մանանեխի հատի չափեր, թե այն չորնուպերեց գարոշիկներ, որ նման, թե դրա հատի չափեր, ես չգիտեմ։ Բայց բավարար հավատք ուներ Պետրոսը, այնքան զորավոր հավատք ուներ Պետրոսը, որ համենայն դեպքում մի քանի քայլ քայլեց ջրերի վրայով։ Բայց նույն հավատք ունեցող Պետրոսը, նույն շատ հավատք ունեցող Պետրոսը, ես միտումնավոր եմ ես միտքը հիմա ձևակերպում, որովհետև շատ եկեղեցիներում հավատացյալներին համոզում են, որ իրանք դեռ հավատք չունեն։ Սա այսպես չի։ Եկեղեցու շատ անդամներ կարան հովիվներից շատ հավատք ունենան։ Եվ դա այդպես էլ կա։ Այս ուժեղ հավատք ունեցող Պետրոսը մի քանի վարկյանի ընթացքում դարձավ Պոլի անհավատ։ Ուժեղ հավատք ունեցող Պետրոսը, որ քայլում էր ջրերի վրայով, մի քանի վարկյանի ընթացքում տարապեց անհավատությունը։ Հիմա հարց եմ տալիս. անհավատությունը արդյոք հավատքի բացակայությունն է։ Միանշանակ ոչ։ Աստծո հավատքի առկայության դեպքում հնարավոր է տարապել անհավատությունով և տուժվել անհավատության պատճառով։ Քանի անգամ, որ աշակերտների մոտ ինչ-որ բան չէր ստացվել, Հիսուսը ոչ մի անգամ չի ասել, հայրը չէր ուզում, դրա համար չի ստացվել։ Հիսուս ասում էր ձեր անհավատության կամ ձեր թերահավատության պատճառով։ Եվ նույն Հիսուս ասեց հավատացողին ամեն բան հնարավոր է։ Հիմա ովքեր գիտեն ինչ նշանակում սերվեր։ Օրինակ, երբ որ դու Google-ից գրեթե բոլորս օգտվում ենք, երբ որ ինչ-որ զապրոս ես գրում Google-ում, դու ինֆորմացիա ես ստանում։ Որտեղից է այդ ինֆորմացիան։ Այդ ինֆորմացիան համացանցի միջոցով որոշակի սերվերներից է, հա։ Այդ ինֆորմացիան ինչ-որ աղբյուրից է, որը դու ստանում ես համացանցի միջոցով։ Գիտեք, որ անհավատությունն էլ ունի սերվեր ու հավատքն էլ ունի սերվեր։ Անհավատության աղբյուրը կամ սերվերը դա մահն է, որ մտել է աշխարհ։ Երկրավոր և շնչավոր երևույթները, անհավատությունը, լսեք ուշադիր, ես սկզբունք եմ ասում, դու ոնց չափես, տեստ անես անհավատության և ինչպես տեստ անես հավատքի։ Ինտերնետի արագությունը մենք տեստ ենք անում, օրինակ ծառայություն սկսել ծառայ, տեստ ենք անում, տեսնենք որքանով արագությունը, բավարարում է մեզ, թե չէ։ Հիմա ինչպես տեստ անել անհավատությունը։ Անհավատությունը ինֆորմացիա է ստանում միմիայն երկրավոր ու շնչավոր իրավիճակներից ու մարդկային փորձառություններից։ Անհավատությունը, այսինքն հավատքը ունայնությունների նկատմամբ, հավատքը սատանայի ասասների նկատմամբ, ինֆորմացիա է ստանում միմիայն երկրավոր շնչավոր երևույթներից։ Հավատքը որպես սերվեր ընդունում է միմիայն բացարձակապես կամ բացառապես Հիսուս Քրիստոսին։ Հավատքի սերվերը Հիսուսն է, անհավատության սերվերը իրավիճակներն ու այդ փոթորիկներն էին, որին նայեց Պետրոսը։ Դու ունես հավատք։ Դու ունես հավատք։ Ովքեր ունեն հավատք։ Սա դեռ բավարար չի, որ աշխատի։ Սա դեռ բավարար չի, որ դու արդյունք ունենաս։ Աշխատի անհավատության դեմ։ Լավ բան է, չէ՞, անհավատության դեմ աշխատել։
Բայց մենք ինչ պիտի անենք։ Հուդա։ Եկեք իրար հետ բացենք Հուդայի թուղթը, ուրիշ շուտով վերջացնում եմ։ Հուդայի թուղթ 20-րդ խոսքը։ Սիրելի քույրեր եղբայրներ, մենք անհավատությունով տարապում ընկնում ենք անհավատությունից տուժվում ենք մեր շնչավոր ու մարմնավոր իրականության մեջ։ Դու քո հոգում չես կարա անհավատ լինես, որտեղ դու Աստծո որդի ես։ Որդին չի կարա ուրանա հորը եւ որդին չի կարա չհավատա հորը։ Մեծ հաշվով դրանից ոչինչ չի փոխվելու, որտեղ արյունը ջուր չի դառնում։ Բայց շնչավոր ու մարմնավոր իրականության մեջ, այսինքն քո դուշևնի ոլորտը, քեզ հաճախ ուղուց շեղում է։ Հիմա տեսեք Հուդան ինչ է ասում։ Մենք ինչ արձանագրեցինք, մենք արձանագրեցինք, որ անհավատությունը դա Աստծո հավատքի բացակայությունը չի, հնարավոր է շատ մեծ հավատք ունենալ, շատ մեծ։ Լսեք, մի հատ Զավեշտալի պատմություն պատմեմ, ինքը հավասարազորը անեկդոտի, բայց դա իրականություն է։ Սմիթ Վիգլսվորդը, ովքեր են լսել իր մասին, Աստծո մեծ ծառայողներից մեկն է։ Սմիթ Վիգլսվորդը 14 մեռել է հարություն տվել իր երկրավոր ծառայության ընթացքում, էլ չասեմ քանի հիվանդություններ է բժշկել, ինքը շատ կոպիտ էր բժշկում հիվանդությունները, բայց ինքը երիկամների հիվանդությունից մահացել է։ Սա ոչ մի տրամաբանության մեջ չի տեղավորվում, բացի միայն այս պատգամից տրամաբանության մեջ։ Շատ մեծ հավատք ուներ Սմիթ Վիգլսվորդը, վկա իր ծառայությունը երկրի վրա, սրանք արձանագրված փաստեր են, սրանք հեքիաթներ չեն։ Անցյալ դարում։ Բայց մի քիչ անհավատությունը կամ թերը հավատությունը հերիք էր, որ ինքը երիկամների ցավից մեռներ։ Գիտեք, երկրավոր վրանը լքել ու տիրոջ մոտ գնալը դա պարտադիր չի ուղեկցվի հիվանդությունով։ Հիմա արձանագրեցինք, որ անհավատություն Աստծո հավատքի բացակայություն չէ, այլ դա ճիշտ նույն կերպ հավատք է, բայց ոչ Աստծո ասածների նկատմամբ, այլ սատանայի, այսինքն երկրավոր շնչավոր իրավիճակների նկատմամբ, հավատքը, որ ձևավորված Աստծո խոսքի վրա, սա Աստծո հավատքն է, որի առումով Հիսուսը խոսեց շատ հստակ Մարկոսի 11-րդ գլխում, հիմա ինչ անենք անհավատության հետ, ես հիմա ելքն եմ ուզում ցույց տամ, ես հիմա ուզում եմ պրակտիկ ձևն ասեմ, ինչպես են անհավատությանը հակազդում, ինչպես են անհավատությունը արմատախիլ անում։ Բայց դուք սիրելներ, 20-րդ խոսքը, Հուդայի թուղթ, բայց դուք սիրելներ, ձեր անձերը ձեր սուրբ հավատքի վրա շինեցեք, սուրբ հոգով աղոտք անելով։ Ում լեզուների աղոտքն է որպես օժիտ տանը դրած։ Ովքեր են աղոթում հոգով։ Իսկ վերջի անգամ ովքեր են աղոթել հոգով։ Երեք շաբթի օրը ստեղ։ Էդի օժիտի մեջից այն քիչ պետք է գող երևույթներից է։ Երեք շաբթի օրը մարդը աղոթել է, բայց ովքեր տևական ժամանակ չեն աղոթում հոգով։ Սիրելիներ, ձեր անձերը հաստատեք ձեր սուրբ հավատքի վրա, ձեր անձերը շինեցեք սուրբ հոգով աղոթք անելով։ Բայց դուք, սիրելիներ, ասա ես, բայց ես, ձեր անձերը ձեր սուրբ հավատքի վրա շինեցեք սուրբ հոգով աղոթք անելով, որ ձեր անձերը Աստծո սիրո մեջ պահեք, սպասելով մեր Տեր Հիսուս Քրիստոսի ողորմությանը հավիտենական կյանքի համար։ Պողոս առաքյալը Կորինթացիներից խոսում ասում է, լեզուներով խոսացողը իր անձն աշինում։ Որտեղ ես դու տարապում անհավատությունով, քո անձում, քո շնչավոր ոլորտում, չշփոթես քո հոգու մեջ,
մեր վերստին ծնված աստծոորդների խնդիրը նաեա, որ մենք ճանաչենք, որ մենք ոչ թե մարմին ենք ու ունենք հոգի, որ աստծուց է ծնված, այլ մենք հոգի ենք աստծոորդիներ, որ միայն այս երկրի վրա ապրում ենք մարմնի մեջ։ Սիրելներ, մեր մարմինները ուղղակի անդասիրակ են։ Մեր մարմինը պետքա դասիրակել։ Մեր շնչավոր ոլորտը պարզապես անդասիրակ է։ Քո հոգին պիտի դասիրակի քո շունչն ու մարմինը, որպեսզի համապատասխանի նրան, ումից որ դու ծնվեցիր։ Ոչ թե քո մարմինը քեզ դասիրակի, որ դու քո հոգում սկսես տարապել անհավատությունով, որ դու թեև Աստծո որդի ես, թեև Քրիստոսին ժառանգակից ես, բայց դու շարունակ տուժվես ես երկրի վրա տարբեր իրավիճակներից, այլ քո հոգին կարիք ունի դասցիրակել քո մարմինը, որ շատ անդասցիրակ է, քո շունչը, որ շատ անդասցիրակ է, քո անձը դասցիրակել ըստ քո հոգու չափանիշների, որ եթե ես ասում եմ, որ ես առողջ եմ, ուրեմն դու առողջ պիտի լինես։ Եթե ես ասում եմ, որ դու պիտի բարգավաճես, ուրեմն դու պիտի բարգավաճես։ Եթե ես ասում եմ, որ դու պիտի մնաս խաղաղության մեջ, ուրեմն դու պիտի մնաս խաղաղության մեջ։ Եթե ես ասում եմ, որ դու իրավունք չունես չսիրելու, ուրեմն դու պետքա արտացոլես այդ սերը։ Հա, եկեք դասիրակենք մեր մարմինները։ Դուք սիրելիներ, ձեր անձերը ձեր սուրբ հավատքի վրա շինեցեք սուրբ հոգով աղոթքանելով։ Դասիրակչական լավագույն մեթոդն է։ Սուրբ հոգով աղոթքանելու, դու քո անձը հաստատում ես հավատքի վրա, հավատքի մեջ։ Այս անելով դու հակազդում ես այն բնական անհավատությանը, որը ձևավորվել է քո հոր, քո պապերի, քո երեխեքի, քո յուրայինների մարդկային փորձառության վրա։ Եթե ինչ-որ մեկը հիվանդությունից մեռելա, դա չի նշանակում, որ դու էլ պիտի հիվանդությունից մեռնես։ Ձեր անձերը հաստատեք ոչ թե այդ մեկի փորձառության վրա, այլ ամենասուրբ հավատքի վրա, ինչպես սուրբ հոգով աղոթքանելով։ Ամեն եկեղեցի, դու ինչ-որ բան առար այսօր։ Մի հատ էլ կարոզեմ։ Եկեք կանգնենք ոտքի։ Փառաբանության խումբը թող գա։ Ես էլ քո հետ միասին, Արայիկ ախպեր, Արայիկ ախպեր, նասմաստրանց հետո դասիրակելու եմ։